էլ փորձենք։ Միշտ թեժ գծին էիք զանգահարում։ Միշտ նույնպի այո, թեժ գիծը ինչ-որ չի պատահում։ Հեշտ չի։ Ես իմ օր ա գնացի թիթիզ։ Հովհաննիսյան հայտնի է։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից է։ Այո։ Ձեզ անհանգստացնում է քաղաքացի Էդգար Ղազարյանը։ Ես մի նման հարցով մի անգամ էլ եմ ձեզ դիմել, սա բազմաթիվ անգամներ կրկնվում է եւ նորից եմ ձեզ դիմում։ Ազգային ժողովում հայտարարված է քաղաքացիների ընդունելություն եւ այսօր պետք է ընդունելություն իրականացնել Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը։ Ինձ հայտնում են այստեղ, որ Ռուբեն Ռուբինյանը բոլոր քաղաքացիներին պատրաստ է ընդունել, բացի ինձնից, այսինքն իմ հանդեպ ցուցաբերում է ակնհայտ խտրական վերաբերմունք եւ խախտում է իմ լսված լինելու իրավունքը։ Ես որպես քաղաքացի հարցեր ունեի իր հետ քննարկելու եւ ինքը միայն ինձ ընդունելության չի արժանացնում։ Խնդրում եմ արձանագրեք այդ փաստը, նախաձեռնեք վարույթ եւ իրականացնեք անհրաժեշտ գործողություններ։ Լավ, պարոն Ղազարյան, ուզում եք փոխանցել զանգը մասնագետի խոսեք։ Եթե դա է կարգը, փոխանցեք մասնագետին, եթե արդեն արձանագրում։ Կամ ձեր հեռախոսահամարը կփոխանցեմ, ձեզ հետ կապ կհաստատեն, հա, մեր մասնագետի։ Ֆիքսվեց իմ հեռախոսի համարը ձեզ մոտ։ Ինչպես։ Իմ հեռախոսի համարը ֆիքսվեց արդեն ձեզ մոտ։ Այս պահին չեմ կարողանում տեսնել, ասեք հեռախոսահամարը։ Ես նախորդ անգամ էլ եմ ձեզ դիմել, վարույթ նախաձեռնել են, այնտեղ իմ բջջային հեռախոսի համարը կա, էլի, խնդրում եմ ասեք, թող այդ համարը։ Այո, լավ։ Շնորհակալ եմ, սպասեմ զանգին։